Ես գնում էի խանութ առուտերանելու, տեսա ոստիկանների մեքենան, մտածեցի, որ մեր ջահելներին են պետք է տանեն, եւ գնացինք ջահելներին օգնելու։ Առաջինը, երկրորդը, արդեն բաժակը լցվել է ժողովրդին։ Եւ երրորդը, այսօր երկու ժամ առաջ, ժամը 10-ին 10-ից քանից, մեր պարոն հիմի վարչապետը հայտարարեց, որ մարտի 1-ի այդ ջարդը ժողովրդի սպանդը կազմակերպել է ինքը։ Ինչ հանձնաժողովի մասին է խոսքը, որը քննում է 10 տարի այդ դեպքերը, եթե առաջի դեմքը հայտարարում է, որ ես եմ արել։ Ինչ հանձնաժողովի մասին է խոսքը։ Ուրեմն ինքը պետք է ամենաառաջինը պատասխան տա իր արածների մարտի 1-ի, նոր հետո շարունակի եւ համարվի մեր երկրի ղեկավար։ Ando! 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 Ando!